ջազը մի հատ ախմախ ակուտը ռոշ երախոս հա ոչ շատ նամ ֆիլմ են որ նվագում են շատ նման ջազ ոչ լավ չի հասկանում իրանք ասում են որ ջազ են նվագում այս տրիոն շատ են խառնում դա երբ այն դե տրիոն առաջի տրիոն էր որը ջազ էր նվագում հետո դարձավ ցանկված ինչ-որ մեն հիմնական կարգը որ նման են նվագում ջազ նման I'm going to go to the hospital.